Երաժշտական դպրոցից եմ սկսել, դաշնամուրի եմ գնացել, ասենց ասած, ծանոթացել եմ այդ գործիքի հետ, հետո հասկացել եմ, որ նոտաներով չեմ ուզում նվագեմ այդ ժամանակ, ու այն ինչը, որ նոտաներով ավելի շատ չէր նվագվում, այսինքն ֆոլք երաժշտությունն էր, որ թույլ էր տալիս, որ դու առանց նոտա էլ շատ նվագես այդ ժամանակվա, իմ իմացած ինֆորմացիան եմ ասում, ոչ թե հիմիկվա, ու այդ ժամանակ համել դուր էր գալիս ինձ այդ ազգային ձայները, ազգային գործիքների ձայները, ավելի ճիշտ, ու տեղից հետո ընդունվել եմ կոնսերվատորիա, ազգային փողային գործիքների բաժին, դրան զուգահեռ ես իմ պրոյեկտներն էլ եմ սկսել կոնսերվատորիայից, սկսած կարելի ասել դեղի ուսանող ընկերներով խումբ էինք հավաքում, նվագում էինք, ու միշտ էքսպերիմենտներ եմ արել, ու հիմա նվագում եմ, չեմ կարա բացատրեմ ինչ ձևի է, այդ երաժշտությունը ոնց որ չեմ կարա պատմեմ իր մասին, ավելի լսելու է ինքը, ու օգտագործում եմ իմ սիրած բաները, լիքը բան նվագում եմ ազգային երաժշտությունից ազդված, կապչունի հետ ինչ ձևի ձայնը կամ ինչ ձևի երաժշտությունը կամ ինչ ժանրի է, այդ կարամ ասեմ։ Իրականում ռումինական երաժշտությանը, ֆոլկլորային ու ամեն ինչին ավելի վաղուցվանից եմ ծանոթ ու շատ եմ սիրում, լիքը ինձ հարազատ բան կա կոնկրետ ինձ այս երաժշտության մեջ, որովհետև ռումինական, կարող է Ռումինիայի աշխարհագրական դիրքից էլ է, որ տարբեր ազդեցություններ կա այդ երաժշտության մեջ, ինքը միա բան չի, բայց համել ռումինական երաժշտությունը ունի իր մեջ մի բան, որը որ լսում ես, չես կարա շփոթես ուրիշ մի ազգի ֆոլկլորի հետ, այդ էլ կա, ոնց որ լեզուն ա, որ կա ինչ-որ լեզուների նման ա, բայց մեկա ինքը իրանով մի հատ առանձին բան ա ներկայացնում, ու ստեղ Սուբկարպատի ժողովրդի հետ արդեն իրականում ծանոթացա գործիքների հետ, դե Կավալը ինձ ավելի հեշտ ոնց որ ստացվեց իմ մոտ այդ գործիքով նվագել, որովհետև ունեմ նմանատիպ ինչ-որ մի բան ես, ավելի մի քիչ հարմարացրած մեր հայկական լադերին, այդ էր Կավալն էր, որին որ ծանոթացա, շատ-շատ լավ գործիք ա, գործիք չկարա վատ լինի էլի, ինձ մոտ ա այդ ամեն ինչը։ Ի սկզբանե մեր հայ համայնքի ներկայացուցիչները, Հրանտը ու իր ընկերները այդ կապը ստեղծեցին իմ հետ, հետո մեզ ոնց որ կապեցին Սուբկարպատի հետ, ու մենք առաջի վարկյանից, առաջի րոպեից մենք միանգամից ինչ-որ բան ձայնագրեցինք, այսինքն մենք միանգամից նվագեցինք իրար հետ, որ պետք չէր ոչ մի բան ոչ ինձ բացատրել, ոչ իրանց, ու ուղղակի խոսացինք իրար հետ, հետո նոր սկսեցինք խոսալ արդեն այս ձև, այսինքն մեր առաջի կապը միանգամից հենց երաժշտությունով եկանք, կպանք իրար ու հասկացանք, որ նույն տեղն ենք մտածում ամեն մեկս մեր ամեն ինչով հանդերձ, իրանք էլ, ես էլ նույն բանի մասին ենք խոսում, ու իրար հետ ունեցանք այդ կապը, հաստատ կշարունակենք, ու ինձ թվում ա դրա ինձ կարա շատ-շատ հետաքրքիր մեծ բաներ լինի, որոնք որ ինչ եմ ասում, մեծ, որ կարան մեծ բաներ փոխեն իրականում։
Իրականում այդ շատ պարզ է, ես համ այն եմ սիրում, համ էլեկտրոնային երաժշտություն եմ սիրում, հաճույք եմ ստանում այդ լսելուց, ամենակարևորը կամ պարում եմ ինչ-որտեղ, ու համ էլ սիրում եմ ֆոլկլորը, ու ես իմ մասին չեմ էլ ասի, որ ես մաքուր, ինչ-որ մենակ մի ուղղվածության ֆոլկլոր եմ նվագում, շատ ժամանակ առանց գիտակցելու կարամ լիքը ազդեցություններ ունենամ իմ երաժշտության մեջ այդ պահին, գնամ ինչ-որ մի հատ քաղաք, ինչ-որ մի հատ բան լսեմ ու այդ էլ կպնի իմ երաժշտությանը ու նվագեմ, բայց հա այն ինչ եթե տենց դասավորենք, այս փայտյա փողային գործիքների ձայները խառնելու, նրա հետ իմաստը իմ համար այն է, որ ես այդ ամեն ինչը սիրում եմ երկուսը իրար հետ ու երկուսը իրարից առանձին էլ եմ սիրում, իրար հետ միասին էլ եմ սիրում, այսինքն լինում է, որ նվագում եմ մենակ փողային գործիքներ, լինում է, որ նվագում եմ մենակ էլեկտրոնային գործիքներ, ձայներ, ինչ-որ, ու լինում է, որ մենք բան ենք անում, միացնում ենք իրար, մենք չէ, ես մի բան է ավելացնեմ, որ էլեկտրոնային երաժշտությունն էլ նույն այն ինչ-որ հիմա նվագվում է, իրա ինչ-որ մասը, այսինքն լրիվ չեմ կարա ամբողջ էլեկտրոնայինին ասեմ, բայց դրա հիմքում էլ է ահագին երաժշտությունների ընկած ֆոլկլորը, որովհետև նույն կրկնվող ռիթմերն է, նույն կրկնվող գրուվն է, նույն լուփերն է, ու այն ժամանակ առանց սաունդի, առանց ինչ-որ բաների արել են մարդիկ ուղղակի բան գործիքներով, ակուստիկ, հիմա այս մի բանն էլ է զարգացել, այդ իր առանձին բանը ունի, ու երբ որ դու իրար օգնելով երկու բանը փորձում ես բերել մի զանգված դարձնել, ինձ թվում է լավ առնում էլի, այսինքն համ արմատիտ ես կպած, համ էլ տերևիտ։ Դե իմ անձը ստեղ մի հատ այս հարցի վրա դնեմ մի կոմ, որ ես սիրում եմ այդ ամեն ինչը բան, այդ մորոնանք, իմ դերը կոնկրետ ինչի եմ ես ուզում, որ դա տեղափոխեմ, որ այդ ինֆորմացիան էլ հասնի այն մարդկանց, ովքեր որ ապրելու են մի 200-300 տարի հետո, որ ինչքան շատ ինֆորմացիա ունենան նախկին աշխարհի մասին, նախկին ձայների մասին, չգիտեմ, իրանք այդքան շատ հնարավորություններ կունենան ավելի շատ բաներ ստեղծելու նոր իմ կարծիքով, այսինքն եթե օրինակ շատ հասարակ տուն ես սարքում մեծ, դու իրա համար պիտի լավ մեծ հիմք դնես, որ իրա վրա ինչ ուզես տեղավորես, ինչ ուզում ա լինի, հիմքդ ինչքան ամուր եղավ, այդքան դու կարաս ազատ թռնես, ինչքան գնացիր խորացար ընգար արմատներիդ, այդքան տերևներդ ավելի վերև կարան հասնեն, այդ է իմաստը իմ կարծիքով, ու ֆոլկը դե մարդու հետ ծնված բան է, ինքը ճիշտ է, հիմա շատ են դասակարգում այս ազգի ֆոլկը բան, հա օքեյ, այդ լեզվից ամեն ինչից գալիս է դառնում ինչ-որ մի բան, գումարած, որ տարբեր ազգեր կարող խառնվեն իրար ու դրանից էլ մի բան ստեղծվի ուտելիքի նման, ու բայց համ էլ բանը դասական երաժշտությունը նույն հիմնված է լրիվ իր ամեն ինչով ֆոլկի վրա, որ անալիզել անես, ամեն ինչը չեմ ասում 100%-ով, համ հա, համ չէ, այդ է կարևորը, որ ես այդ ֆոլկը ուզում եմ բան անեմ, փոխանցեմ, ոնց որ բան անես, դնես USB-ի վրա ու 11-ին ասես, պետք է ես քեզ, թե չեմ լսի, տես, այդ է։ Իմաստը այն է, որ բան լինի էլի, իրանք իմանան ընդեղ ինչ է կատարվել, ոնց որ բանն է, բուրգերն ես գնում, տեսնում, կամ հին ինչ-որ հուշարձան ես գնում, տեսնում, այդ տարածքի ու ամեն ինչի մասին ավելի մեծ պատկերացում ես կազմում, նույն բանի համար, ինֆորմացիա փոխանցելու էլի, որ ես էլ է եղել, չնայած իմը համել ես հիմա, որ ես ապրում եմ, այդ ժամանակների ազդեցությունն էլ ունի ինքը իր մեջ արդեն, որտեղ ես նվագում եմ ինչ-որ
ծեները նվագում են ոչ միայն ոնց որ մաքուր մենակ էլի, տարբեր բաներ եմ անում, չգիտեմ, կարամ գիտարի պեդալով կպնեմ, մի հատ հասկանամ ինչա։ Իրականում համայնքի մասին չեմ իմացել ոչ մի բան, հրանտի միջոցով եմ ծանոթացել, ես պրոյեկտի մասին կարամ ասեմ, որ ինչ-որ մի բան ինչ-ը, որ շարժվում է ու լիքը մարդ օգնում է, որ այդ շարժվի չմնա նույն տեղում, հետ արդեն լավ է, ու մանավանդ, որ ես նույն ես պրոյեկտի վրա աշխատող, թե ստուդիայի ժողովուրդը, թե ստեղ բոլորը իրար հետ ինչ-որ, որ ես տեսել եմ, այդ շատ լավ առողջ ներվ է, որը որ պետք է ամեն ինչը առաջ, որ շարժվի, առաջ կապ չունի, ինչ-որ ուղղությամբ գնա, չմնա, չճահճանա, համայնքի մասով էլ, կարամ ասեմ, որ իրանք շատ-շատ լավ կանեն, որ լիքը տեղտան ավելի երիտասարդներին էլ, բնականաբար իրանք իրանց խորհուրդներով ամեն ինչով, բայց թողեն, որ մարդիկ ինքնա արտահայտվեն միշտ, ինչքան կարևորություն տվեցիր քո փոքրին, այնքան ինքը վաղը մյուս օր ավելի մեծ ու կարևոր գործ կարա առաջ բերի, ու գործ կարա անի ու ավելի վստահ կմեծանա ինքը, ոչինչ մեկ երկու կարա ինչ-որ սխալներ լինի ու ռոբոտ չենք, ռոբոտներն էլ են փչանում, բայց համայնքը այդ ձև կարա ինքը շատ առաջ գնա, երբ որ համ օգտագործի այն, որ ինքը ստեղ է ապրում, այս տարածաշրջանում, իրականում մի բան էլ ավելացնեմ, ես այն օրն էլ ասացի, որ ոչ թե ոչինչ, որ հայերը ստեղ են ապրում կամ Աֆրիկայում կամ որտեղ, որ ասես հայերը են ապրում, այլ շատ լավ է, որ ամեն տեղ կա ու այդ մարդկանցից ինչ-որ տոկոս իրար օգնում է ու միշտ ստացվում է նենց, որ ուր գնում ես, ինչ-որ լավ հայ մարդիկ ես հանդիպում, ում հետ կարելի է բան անել, կապ չունի, հայը մի կողմ, հայերի միջոցով հանդիպում ես ուրիշ մարդկանց, կամ կապ չունի, լրիվ հակառակը կարելի է, ասածս այն է, որ շատ լավ է, որ Ռումինիայում հայ համայնք կա ու լավ է, որ սենց բաներ են անում, ինչքան թողեն, որ ավելի թարմ բաներ անեն, այնքան առաջ կգնանք մենք բոլորս իրար հետ։